Ora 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 ora. Բարև այրջան, սկսում ենք խաղալ Little Company 4 հոգանոց խաղա, տղեք բարև զզիսի շպարել եք բարում Բարև Մայքի հետո ձեի ու կմոնի հետ, մենք հենց իմա տիեզերան ավում ենք ու ունենք տարբեր առաջադրանքներ, հենց իմա օրինակ պետք է 130-ը մետա հավակենք ու 3 օրում դեդլայնը պետք է բերենք հասնենք որ չմեռնենք ու այդ ընթացքում մոնստրներ բաներ ինչ ասես կամի խոսքով Էդոն էսը սաղ կպատմի Ուրեմն ժողովուրդ ջան, էսի տիեզերան ավա, իշնում ենք մի հատ օրած օրակի վրա ինչ ձևի մոնստր ասես կա պտե այդ արանքում արագ է մետալները հավաքենք 3 օրվա ընթացքում եթե չհասցնենք հավաքենք մեռնելու ենք իշեմ հիմա իջացրու մեկն է պտի մոնիտորի մոտ մնա հա լուսերը խի գնաց այնա բացվավ հեսա ես ռացիա կպատվիրեմ թոգա պասեքստը պասեք տղեք ռացիա պետք մեզ որ կանանք խոսանք ժողովուրդ իմինջելած մենք դիսկորդով չենք շփվում խաղի մեջ ռացիաներով պետքա շփվենք որ համ ամենահետարքի ձևով անցնենք խաղը համ էլ Այդ արքի լինի էլի բովշում։ Հիմա ռացիա պատվիրում մեր համար, որ կանանք կապի մեջ լինենք։ Իշքան հերվանում ես, այնքան ցածր է ձենը լսվում, էլի։ Այն content warning-ի պես է, էլի մի խոսքով։ Հենա առա, դու դեռ ռացիան է։ Պատվիրեցի, հեսա ինքը տիեզերանավով իշնելու է։ Օրյո, իմինջալոց գրաֆիկան էլ է, հենց սենց է նախատեսված գրաֆիկան։ Չհասկացա, ես ինչ մոլորակի վրա ինքի՞ չէ, ոստե հոսանք, մոսանք է քաշած։ Հա, ամեն ինչը կա։ Պրադվինուտի տեղը, հա։ Զոնը պիտի սա։ Օրը, եկավ, եկավ, եկավ։ Ռացան է, նա բերե։ Էս շուտ է բերում։ Բա ուր է ռացան եկալ, ֆրա հետ։ Դու։ Էս մի հատ եկալ, էս էլի բացվում։ Ալո։ Ալո։ Օրը։ Օրը։ Գնաց արա։ Օրը լը կարմիրա, ծտրել կան։ Էս ի՞նչ մոլորակը։ Ժամը 10-ն է։ Արա, ըստ ժամը լա գերում։ 2-2 րոպեն 1 է հելնում ժամը, նայ, 4-4 րոպեն 1։ Աչքելիկով ինչ որ սկան է անում, նայ, գիտեցա main entrance, հիմնական մուտքն է։ Այն այ եկավ ռակետը։ Այն այ երկրորդ ռացեն պատվեց։ Ժոգում ես իշքան փող են ծախսում մարդկությունը, իշքան ժամանակ ու փող են ծախսում, որ մի հատ ռացիա բերեն մարդստե։ Ա չեն կարա 3 հատ ռացիա բերեին մի անգամ, ասենք Իլեն Մասկը դե սննկացավ հենց նոր։ Այ պարում են ես երկի տակ, ասի ես է պարում։ Այս ամի հատ լեն պատվիրել է, ի վեկալ է։ Ապես ղիա ամեն մի ռացիան մի միլիարդ դոլար մեր վրա նստում։ Եկ ավելի Զարետկով է, հա? Հա, Զարյադեշնիկը ներսն է, եկեք ցույց տամ։ Գնացինք։ Էս ախպեր, այսիա, Ռադան Զարյադեշնիկը։ Օրագը լստում, հա? Էսի բաց իմ Զարյադկեն է, հա, ոչ թե ռացիայի։ Գնացինք դե երեխեք։ Միացնեմ մեզ ռացիան ախպեր։ Ոնց ենք շփվում։ Էս ռացիան ոնց միացնենք։ Եկեք ասեմ, եկեք ասեմ, եկեք ներս մի հատ մի ոպեով։ Նայ, ստե կամերան պտի օրենքով մի օքի նայի, հեսա նայ։ Մեզի սալի ցուցա տալի։ Դիպլավիզոր է, էլի։ Սալովի մտնենք հո։ Հա, եկեք դե։ Ռացիան ոնց միացնեմ։ Քյուա, վենա քյու։ Ալո, դրում կանան։ Եկեք, եկեք։ Արձիվը ծովախոզիկ։ Ժամուրը կապի մեջ է։ Չմտեք ներս, սպասեք ասեմ։ Ստե շատ է մուտքերը, պետք է հիշեք հետ գալու ձևը։ Օրո։ Արի, հովո։ Եկեք։ Գնացինք։ Ճախտին գոց ենք օգտվել։ Ալո։ Ալո, ալո, ալո։ Ռացան անջատեք, որ Զարյադկեն չգնա, հենց պետք է լինի կմիացնեն։ Քյուով անջատեք, միացրեք։ Ֆաները ո՞րն է, ֆաները ո՞րն է։ Ֆաները, ալո։ Չկա։ Ֆաները։ Ո՞նց ֆաներ չկա։ Մուտքը։ Հեսա նայ գտել եմ, հանեք դուս էս։ Ուրա, մետալա։ Հա, արի, արի, հա։ Ինչի՞ չէ, ինչի՞ չան։ Հանի դուս լիզ դուս։ Տանում եմ։ Գոբոս գուլ։ Որով է նրա գցում, մնացի մենա կարաստե։ Ջի հեսա, վսյո, գնացինք։ Էլի ենք տենը։ Հողո։ Հա։ Աչքլիկ որ սխում ես ցույց տալու մոտիտ մեր մետալը սկան անում։ Օ՜։ Հանգար չնգնիկ ներքև, չմեռնեք հանգար։ Մոնստր տենակ փախի։ Մոնստր։ Ո՞նց մայքերեթի։ Վինտիլ, արա էս ի՞նչ մութ է։ Չաշկի սիրոք մեկը պետքա մնա կոմպի մոտ, որ մեզ ԱԱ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 Ա
որը կարող եք խաղալ թույլ համակարգչով եւ ձեր iOS եւ Android հեռախոսներով։ Մտնում եք Play Market կամ App Store եւ քաշում Hustle Online եւ նույնպես մտնում 11-րդ սերվեր։ Խաղը լիովին անվճար է, գրանցվելու համար անցեք նկարագրության բաժնի հղումով եւ խաղ մտնելուն պես գրեք Saint-ով պրոմոկոդը։ Սպասում ենք ձեզ մեր Discord սերվերում նույնպես։ Հիմա զուգահեռ ձեր էկրանին տեսնում եք, թե ինչքան լավ գրաֆիկ
Աֆրիկաունի սերվերը թույն ավտոների մոդերով, ամեն ինչը շատ кайֆ է, մենք արդեն ունենք մեծ տուն, խաղ մեջ կա նույնիսկ գալասավոյ չատ, այսինքն ամենաբարձր մակարդակով ամեն ինչ, ունենք բարձր օնլայն 600-700 հոգի խաղում է շատ ակտիվ, մեր CMM-ը ինչպես տեսնում եք 200 հոգուց ավել մարդ կա, ամենակարևորը լինեք adekvat, մտեք մեր Discord եւ կխաղանք միասին GTA։ Իսկ մենք անցանք մեր խաղին։ Ուր եք? Մոնստրները հետևից են գալի, ուր եք? Ուր է թողո։ Ահա, այս ուր է սենց բարձրացնում։ Բարում են արա ստե։ Ապա ճամը կորցել են։ Դիվան դեք դու կարա։ Ալե օբոչը։ Ահա, արա մերա։ Արա Մայքն ու Էդոյանը լնդեդ մերած են։ Որ էս ի՞նչ մոտորը անում դուս։ Մնացել է մենակ, արա։ Մերել եմ։ Մերել ենք։ Տարմա հետ, նայ։ Ինչը գտել է տարմա հետ։ Անասուն։ Օրը, օրը ի՞նչ մոստորը, օրը։ Ահա, ապրեք։ Այդտենց մերեք։ Յե։ Ապախի եք օրնեն զորը թռանք։ Մնաց 2 օր։ Մնաց 2 օր, բերել ենք ընդամենը ուշադրություն 0 երկաթ։ Այսա բեր։ Բախիստ է չի գրում։ Թեսի այսօր վաննա։ Եթե որոնք հետո լուսին հանձնենք։ Լուսնի վրա պետք է հանձնենք։ Հա, խանութ հանդե։ Աղբեր կարող է մեկնում եկը մնա մեզ ինֆոտարակ ռացիայով։ Դա է դեմ ասում էլ։ Իշնում ենք լավ։ Պետք է փելի ռացիա պատվիրենք։ Ռացիա պատվիրել չենք կարա, որովհետև փող չունենք, պետք է այնքան լուտ ամեն։ Արա։ Գնացինք։ Ստե մեկ-մեկ կլնում է, որ հողը քաշում ազրուշ կրնենք։ Եկեք տղեք ստեա ճամփեն։ Գան։ Եկեք վերև։ Բայ դա։ Գնացինք լավ։ Մեզ մետաղ է պետք, մետաղ։ Եկեք ուրիշ տե տանեմ, եկեք։ Եկեք չորնի խոտ տանեմ ձեզ։ Արի հովո, չորնի խոտ ենք։ Չորնի։ Եկեք կարմիր դուռնը նայեք, մտեք։ Դավաց է, վերցրեք։ Հեսա աչքլիկով նայեք, թե գետին կա։ Հեսա, ոչ մի բան չկա, մի հատ բան է։ Հետա, հետա դեմի դուռը նայեք։ Օրա, էս ի՞նչ է։ Մի գնացեք այդ կողմով հետ եկեք։ Արա, էս մեր մուտքն է։ Արա, տեսակ ուր եկանք։ Հա, դե արի։ Չեն գնում։ Արա, ստեքից, հերդուսքից դուսա, ընդը վերջերա դերը։ Աստը չորնի խոդը փոքր է, եկեք։ Գնացինք դե։ Որը սրև էս ի՞նչ մուտք է։ Էս ի՞նչ մուտք է, արա։ Ահա ես արը փոփնա ռախյա ունեմ։ Արա ոնց դու զգամ։ Ապա ձերի կամարի։ Օրը լավ, գտա։ Ախպեր բայ այդ երկաթները որտե՞ղ է, պետք է ճարենք, տղեք ջան։ Ճարեցինք, եկա եկեք։ Եկեք դե։ Այն մեջ կլինի դեմներս մեղուների բունը, նայեք։ Էլե։ Այն առաջ մի գնաք։ Բունը օրո հին արա։ Եթե էսի 1-1 փորձենք, հասցնենք նավ, էսի 200-ը տոլի 100-ը, բայց որ վեկալեր մեռնելու ես։ Ինչ արանք, տանենք։ Նավը ուր է մեր։ Աչկլի կարա ցուցա տալի, ով շիպա գրած։ Շիպ հենա։ Դեքել եք տարանք, իրեք ու յու։ Սպասի, սպասի։ Դավայ։ Բագեք, ի՞նչ անեմ էսի։ Շո, շո, գնացում։ Ի՞նչ անեմ էս։ Ապրես, էսի բեսամ թանգանոցա, 223 ունենք, շո, էսա կետանք բան։ Ուրա, ժան, ընգեր։ Էսա լուսին կետանք։ Էդի այդքան բանը, հա, երկա թա փող։ Հա, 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 փող։ Տարանք լուսին էսի։ Հեսա կտանենք։ Այսինքն էս 130-ը եղավ, հա, մեր։ Հա, մենք 223 ունենք, շո, գնացինք։ Ես ապահովության համար կմնամ նավի մեջ, որ մեռնեք, ես քշեմ, գնացեք։ Եղավ, գնացինք։ Weather alert ասում, ախպեր, շատ վատ եղանակա։ Օրա, օրա, արա, արա! Մեր օրա, տեսակ ինչ եղավ։ Օրը էդ ինչ եղավ, արա։ Թռեք հետ։ Ահա, հովան ուրա։ Մեր հովան։ Բարում են արա։ Ասում հովան մերելա, բարում են արա, սով եք դուք։ Օրը մերան։ Սյո էդոն թռավ, դավայ։ Գոնե ինքը տեսար ինչ ճիշտ էր, որ ինքը մնաց դե։ Մես քի մերա որ։ Թռնում է լուսին։ Ախպեր թռը լուսին։ Ահա, սպասի։ Աչքի շահացրին գիրե, չէ՞։ Ոնց լուսին, հասրել ենք ախպեր, լուսին։ Քի վարորդ։ Վազիլա, ի՞նչ եղավ, չենք թռնում լուսին։ Կանեք։ Մենք մեր միսիան կատարեցինք, 130 հատ պետքա հավաքենք, մենք 200 քանի հատ ենք հավաքել։ Մեղվի էս փճակը, էս երկաթ մերկաթ որ բերեցինք, մի խոսքով 130-ը անցել ենք, մեր գործը արել ենք։ Հիմա պետքա թռնենք լուսին, մեր էս գողացածները հանձնենք։ Հենա։ Հենա, նայեք, թռանք լուսին, նայ։ Չէ՞ արա։
Արա ես ի՞նչ ես անում։ Ախպերս ի՞նչ։ Թրի լուսին։ Չնա, կարակ մի հատ է եթա գնացեք։ Մի հատ էլ որ կա, դե դու մնաստե, մնա դուստե, մնա դուստե։ Ովս գույս ովո։ Որ գրածել 0 օր ա մնացել, երևի էտի կարանք էլի վսյոտակի անենք վերջի օրն ա։ Անապատի ճամփին հրճում է մեղքամին, փարում է հարաբուհի։ Ուշադրություն թռնում եմ։ Դե։ Թռնեմ։ Գույս։ Ահա, արի։ Թռնում եմ։ Արի։ Ահա, ողբերս ի՞նչ մութա։ Հայացքը դուր բարի, բարսերդ նազելի, սրին է մեր սիրելի։ Արեստը նվեր եմ գթե, գիվտ բոքս, ոնց դուս գանքստից գնանք ես գիվտ բոքսը հերիք համ ես լուսնի համար։ Հեսը գթա տեղ եկ եկ, մոստր եկ է։ Եկ աղբեր, մի ձև թռել եմ։ Արի։ Մոնստր էր ընգի հետևիցս։ Տղեկի վիճակը ոնց է։ Սաղ են։ Շատ լավ է։ Են այս տի պայքն է։ Է։ Ես է բաննա։ Նվեր եմ բերի։ Հետ նվեր էլ նումա բաց էլ։ Դե բաց տենանք ինչ է մեջ է։ Լավ է, 39-ը։ Մեջ շուրուպ, դզեց։ Դե աչկլիկը որ սխում ես, հովը ապրանքներ վրա ցույց հատալի ինչ կանա։ Հիմա որ իրանց մոտ ռացիա ունենային, կարայինք իրանց ուղություն տայինք, ուր գնան ինչ անեն։ Են կանաչները մոնստրներ են։ Չէ, կանաչները էդի լուտն է, կարմիր կլորներն է մոնստրները։ Հասկացա։ Այն, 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 հենա, հենա մոնստրը, նայ, մայքի վրա։ Ահա, տեսա։ Նա ինչքան լուտ են բերել, էսի որդ են իրանք։ Չգիտեմ էլ էսքի, մի ձեզ ի՞նչ է, ռադիացիա սկսեց։ Այս լավ բան են վեկալը, գիտես, չէ՞։ Պեսամ թանգանոց բան են վեկալը։ Լուսերն է անջատում պրոստ իրանք մոտ, իրանք չեն տենա հավե ոչինչ բան։ Նայ, անընդհատ հետ է գնում, չի հասկանում ուր գնա։ Ափսոս ռադիացիա չունեն, ինֆո տայինք շուտ գային։ Հիմա ինչքան ժամանակ մնաց, որ իրանք հետ գան։ Հեսա ասեմ, հələ մի 4 ժամ ունեն, ժամը 8-ին նոր եթում ենք։ Օբշնիչը 10-ը կարանք զքեն։ Հենա հարցակվավ, հարցակվավ։ Նայ, Անգելա քմոնի հետևից։ Մայքն է դի։ Նայ, բռնեց։ Բռնեց։ Որը բռնեց։ Թռնա վզին, թռնա վզին սկսում ուտել։ Որը հինը ուտում է արա մայքին։ Շո մեռավ մայքը։ Վայ, մնում է քմոնը մի ձև գա։ Նայ, վախեցած չգիտի ինչ անի։ Օրը հարցակվավ։ Բռնեց։ Չսպոնեց։ Մոնստրին։ Չէ, թռավ մոնստրից։ Բայց խճճվելա, կարող է թանկ լուսին։ Չգիտեմ, արժի։ Ամեկաստաս Դե արի գնանք, քրի լուսին, ուր ա ռիչագը։ Հաշի, հեսա։ Ըգը, նա, ցինք չի կարամ գա պալյոբոմոս, տեղ մեր մոտ կհայտնվի։ Քաշում եմ, գնաց։ Թրանք լուսին, գնացինք լուսին։ Ախպեր, ինքան բան եք թե, բայց դուք կորա որ։ Արա ես ձեր մոտ էս տեսակ, ոնց թրա եք աստե։ Մոնստրը հետևից։ Մայքի վրա մեր դրակոն թրա։ Ին վետևից մոնստրը եկե, այն գիֆտը վերցրի եկա։ Օ՜։ Արա! Ես ի՞նչ եղավ։ Որը դուս թռանք, տղեկ, ես ի՞նչ եղավ։ Արա ես ի՞նչ եղավ։ Մեր ապրենք ախպեր, մեր այ։ Խի թռանք դուս արա, լուսինն էին գնում, խի թռանք դուս։